Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջույն արժանապատիվ հայ մարդիկ, մենք այսօր եկել ենք Հայաստանի Հանրապետությունը օկուպացրած ահաբեկչական հանցախմբի գործի դիմաց, որպեսզի ևս մեկ անգամ փաստենք, որ տևական ժամանակ հայ ժողովրդին տեղեկատվական ահաբեկչության ենթարկածները երեք սրտի և հոգու փառավորմամբ մեկնարկեցին, կամ ավելի ճիշտ հերթական արձանագրումն արեցին, որ իրենց համար հայ մարդու կյանքը գրոշի արժեք չունի, իրենք ֆիզիկական հաշվեհարդար կտեսնեն ցանկացածի հետ, ով դեմ է Հայաստանի թրքացմանը, ով դեմ է թուրք-ադրբեջանական օրակարգի Հայաստանում արմատավորմանը, ով առհասարակ դեմ է, որ Հայաստանը կառավարվի ոչ ազգային ուժերի կողմից. Երեկվա սպանդը, որի ակտիվ մասնակիցներն էին այս հանցախմբի ահաբեկչական խմբավորման անդամները, ցցուն օրինակներ, որ իրենք չեն կանգառնելու, քանի իրենց ձեռքը չեն բռնել, իրենք դադար չեն տալու, որովհետև արյունն է, որ իրենց բնութագրիչ ամենակարևոր սիմվոլն է, իրենք մահաբեր են, իրենք հայատյաց են, իրենք եկել են ոչ թե սիրո և համերաշխության օրակարգ բերելու, այլ իրենք եկել են հայատյացության ու պառակտման օրակարգով, իրենք եկել են մեզ բաժանելու, մասնատելու, մեկս մյուսին թշնամի դարձնելու, և այդ բաժանարար գծերը գծելով իրենց օրակարգը, իրենց աթոռը, իրենց իշխանությունը պահելու։ Արյամբ են եկել, արյամբ են իրենց աթոռները պահում, ու մենք այսօր այստեղ ենք, որպեսզի իրենց բնութագրող ամենակարևոր խորհրդանշական սիմվոլները այստեղ թողնենք իրենց մոտ, որպեսզի բոլորը տեսնեն, թե ինչ արժեքների և ինչ բարքերի ու ինչ արժեհամակարգի կրող են։ Մենք այսօր այստեղ ենք ևս մեկ անգամ փաստելու, որ այս մթին ապելությանը և հայասպանությանը պատասխանելու ենք լույսով, միությամբ ու վճռականությամբ։ Միություն, պայքար, հաղթանակ! Միություն, պայքար, հաղթանակ!